Պարոն Դադյան, այսինքն նիստերին մենք քաղաքացիական պայմանագրին տեսնելու ենք, այսպես Ոչ միայն տեսնելու եք, նաև լսելու եք, նաև հպարտանալու եք։ Մտահոգ ենք, կարճ ժամանակ չենք տեսնում, դրա համար ենք գործընկերոջից հարցը։ 15 րոպե չեն թողնի։ Շնորհակալ եմ, զգացված եմ, ընկեր Ղուկասյան։ Ես կայացավ ձեր հաշտությունը, այս պահին թե դրանից Բայց ես գեշտված չեմ եղել, ընդհանրապես, որովհետև մեկի հետ բարևեցինք, շատ նորմալ, չէ, կոնյակ բանով, բանբաներկով չեմ եկել շնորհավորել, բայց իհարկե մենք բոլորս հայ ենք, գյումրեցի ենք, ոնց կարող ենք չբարևել, ասենք, էլ ինչ է։ Երդմնակալությանը ներկա չեք, պարոն Մինասյան։ Ոչ, ոչ։ Հայտարարել ենք դրանից առաջ, երևի դուք ուշացել եք։ Այն ժամանակ հայտարարել ենք։ Ես եմ շնորհակալ ստեցություն ժողովուրդ ջան։ Խմբակցության ղեկավարը ըստ էության եւ խմբակցության դիրքորոշումը, կուսակցության դիրքորոշումը դուք եք հայտնել, այսպես ասած, ինչ եք պատրաստվում, հա, տեսեք, կան քվեարկություններ, որ ձեռնպահ քվեարկեցիք, դեմ քվեարկեցիք։ Տեսեք, Տեսեք, եղան դեպքեր, օրինակ, ես հետևում էի մեր քաղաքը դաշինքը նկատեց, որ դուք իրենց թեկնածուին կողմ եք քվեարկում, հաջորդ ձեր հանձնաժողովի տեղակալին մինչ այդ ձեռնպահ են, բայց հետո կողմ քվեարկեցին։ Այսինքն ինչ է ստացվում, նայելու են ոնց է քվեարկելու, հա, քաղաքացիական պայմանագիրը, Ես ուրիշների փոխարեն չեմ կարող ասել ինչի, կարող է նաև անձնական այդ մարդիկ կդել են այն մեկին պիտի ձեռնպահ քվեարկեն, այն մյուսի հետ հաշտ են եղել, կողմ են քվեարկել, ես իրենց փոխարեն չեմ կարող պատասխանել, ուրիշ ինչ հարց է։ Խմբակցության դիրքորոշումը դուք եք հայտնել ըստ էության։ Միանշանակ, մենք յուրաքանչյուր նիստից առաջ հավաքվելու ենք, անցկացնելու ենք խմբակցության խորհրդակցություն, որոշելու ենք ընդհանուր ամեկս մեր ունեցած միտքը, գաղափարը, մեր կարծիքը հայտնելու ենք, ընդհանուր մեծամասնության կարծիքով ենք առաջնորդվելու ժողովրդավարական ճանապարհով։ Դե, պարոն Մինասյան, այդ 3-4 ամիսների ընթացքում ինչ հասցրեցիք անել, ինչ կարևոր գործեր կարողացաք անել։ Գյումրեցիներին հարցրեք, քաղաքի բնակիչներին հարցրեք, իրենք կասեն։ Պարոն Մինասյան, ինչ նախագիծ կներկայացնեք առաջիկա նիստերին։ Առաջին նախագիծը որը կլինի, որ քաղաքացիական պայմանագիրը կներկայացնեք։ Մեկ ժամ, մեկ ժամ չէ, երևի մեկ կես ժամ առաջ է նիստը վերջացել, հաջորդ նիստի օրը ամսի 20-ին իմացել ենք, կես ժամում չենք հասցնի ներկայացնել։ Տեսնում որ Ղուկասյան Վարդանի եւ Մարտուն Գրիգորյանի խմբակցությունները չեն համագործակցելու, այսօր տեսանք, որ շանսեր կան համագործակցելու։ Այսինքն սա չի վկայում, որ այդ կանխատեսումները կարող է չիրագործվեն եւ այնուամենայնիվ քաղաքում որ կառավարման ճգնաժամ չլինի։ Քանի որ ինքներդ ասեցիք կանխատեսում, կանխատեսումը պարտադիր իրականանալիք չէ, այսինքն կարող է եւ չլինի, բայց քանի որ մարդը ունի միտք, վերլուծության հնարավորություն, նաև կարող է կանխատեսումներ առնել քաղաքական առումով, հիմա էլ շատ արդիական է այդ քաղաքական չէ, կանխատեսումներ կատարելը, ամեն մեկս ունենք մեր պատկերացումը եւ իրավունք ունենք մեր կարծիքը արտահայտելու։ Իսկ ներքին պայմանավորվածություններ, հանդիպումներ, քննարկումներ ամեն դեպքում եղել են կամ նախատեսվում են, պարոն Մինասյան։ Որտեղ։ Մյուս քաղաքական ուժերի հետ ավականու կազմում ընդգրկված։ Ոչ, չի եղել, չեմ մտածում, որ կարիք կլինի։